Կվանդալի կախորորդի անդամները նոյեմբերի 4-ին իստում միաձայն բացառիկ բանակցային համաձայնագիր կնքեցին Ամերիկայի արևմտյան շրջանի հայոց ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչման հանձնախմբի հետ, ըստ որի Գլենդելում կկառուցվի հայ-ամերիկյան թանգարան, կրթական մշակութային կենտրոն և հայոց ցեղասպանության զոհերի նվիրված հուշարձան։ Ըստ համաձայնագրի, Գլենդելի քաղաքապետարանն ու համալիրի նախագիծը հեղինակած 100-ամյակի հանձնախումբը կսկսեն բանակցել Գլենդելի Սիվիկ Աուդիտորիումի և Հանրային Քոլեջի հարևանությամբ գտնվող տարածքում կենտրոնի կառուցման մանրամասների շուրջ։ Այսօր պատմական օր է, քանզի ցեղասպանության 100-ամյակին ընդառաջ մեծ հնարավորություն է տրվում Գլենդելում ստեղծել մի հաստատություն, ինչը ամերիկացի ժողովրդին ներկայացնելու է հայոց պատմությունը, որի մի մասն է կազմում հայոց ցեղասպանությունը, իր խոսքում նշեց Հայդատի Գլենդելի հանձնախմբի ատենապետ Պերճ Կարապետյանը։ Նպատակը այն է, որ 100-ամյակին նվիրված այս գործը սկսի ամերիկյան հայկական թանգարան Միացյալ Նահանգներում լինելու է առաջինը այս ձևի, որ լինելու է արևմտյան շրջանում։ Այդ վայրը, որը գտնվում է Glendale Community College-ի դիմացը, Civic Auditorium-ի կողքին, այդ տարածքի վրա, 60,000 քառակուսի ոտք տարածքի վրա, կարողանանք կառուցել թանգարան և ուրիշ բաներ, որ ուսումի հետ կապված և դաստիարակության հետ կապված տեղ լինի։ Հայաստան ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչման հանձնախումբը, որի մաս են կազմում հայ համայնքը ներկայացնող շուրջ 20 կազմակերպություններ ու միություններ, հայ առաքելական եկեղեցին, Գլենդելի քաղաքապետարանին էր ներկայացրել թանգարանի և հուշարձանի կառուցման նախագիծ, ակնկալելով վարձակալության փոխատարածք և կառույցի թույլտվություն։ Նախագիծը ներառելու է նաև ցուցասրահներ, թատրոն, հետազոտական կենտրոն, լսարաններ, տեղեկացրեց 100-ամյակի հանձնախմբի համանախագահ Կարո Ղազարյանը։ Մենք դգնաժամ աշխատանք կդարինք 2 տարի հավասիկ, և այս վերջի 8-ը ավելի ամիսները մենք մեր աշխատանքները կենտրոնացած էինք հանդեպ 100-ամյակի հիշադակի թանգարանի կառուցման աշխատանքի սկսելու համաձայնությունը քաղաքապետարանի հետ, Գլենդելի քաղաքապետարանի հետ, որը այսօր ընդհանուր միաձայնությամբ քաղաքապետարանի յուրաքանչյուր անդամի կողմէ ընդունվեց, որ մեզի դրվի այս մի դարվա առիթը, որպեսզի մենք ամրապնդենք մեր քայլ առ քայլ ծրագիրները, մշակենք ամեն 60 օրով ներգայացնելու քաղաքապետարանի մեր գործընթացքը, և այդտեղ մենք կառուցենք 100-ամյակի հիշատակ հայկական թանգարանը, հայկական ամերիկյան թանգարանը անշուշտ, որում մեջ կընդգրկվի հայության պատմությունը, որը ամենա ողբալի, սակայն նաև ամենա հաղթահարած մեր հանգրվանը եղած է ցեղասպանությունը։ Մենք հաղթահարել ենք ցեղասպանությունը, և այդ թանգարանը պիտի ցույց տա մեր հաղթանակը, պիտի ցույց տա, որ մենք 100 տարի ետք ոչ թե միայն գանք, այստեղ ենք, այլ կարող ենք նաև կառուցել թանգարաններ և ուսումնական հիմնարկություններ, որը պիտի ընդգրկված լինի լատադարանի մեջ, և նաև ինչու՞ չէ Հուշամատյան հուշարձան թանգարանի այս տարածքի մեջ, որպեսզի այդ ընդհանուր կառույցը մնա տասնյակ և հարյուրավոր տարիներ հիշատակ մեր կողմէ, այս քաղաքի կողմէ, այս սերունդի կողմէ, ապակա հայ սերունդներու, ապակա Ամերիկայի ժողովրդի և ապակա աշխարհի իբր նմուշ, որ մենք այս ինչը, որ պիտի ընեինք ըրինք, և ըրինք հիշատակ 100-ամյակի մեր զոհված նահատակներու։ Կալիֆորնիայում կան բազմաթիվ էթնիկ խմբերի պատկանող թանգարաններ և մշակութային կենտրոններ, որոնք նաև ներկայացնում են նահանգի մշակութային բազմազանությունը։ Հանձնախմբի համանախագահ Թալին Յակոբյանի համոզմամբ հայկական նախատեսված կենտրոնը չափազանց կարևոր է նաև այն առումով, որ ամերիկացի ժողովրդին առավել հանգամանալից կներկայացնի Կալիֆորնիայում նշանակալի թիվ կազմող և մեծ ներդրում ունեցող հայ համայնքի մասին առավել մանրամասն։ Այս մեծ նպատակը կարծենք, որ շատ կարևոր է Գլենդելի համար, Գլենդելի ժողովրդի համար, ոչ միայն Գլենդելի հայ ժողովրդի համար, բայց Գլենդելի ամեն բնակիչներու համար, որովհետև մենք հոսկաբրինք, բայց և մեր նեյբրներուն պետք է ապացուցենք և ուղղակի էջուկեյթենք, որ մենք ով ենք, ուրտեղ են եկած ենք և մեր հիստրին ինչ է և մենք ինչ կներկայացնենք աս քաղաքին և աս երկիրին։ Այս կենտրոնը լինելու է կյանքի, արդարության և ազատության խորհրդանիշը, իր խոսքում նշեց արևմտյան թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը։
Կախորդի բոլոր անդամներն իրենց աջակցությունը հայտնեցին նախագծին եւ հրաշտեցին նման թանգարանի եւ մշակութային կենտրոնի անհրաժեշտությունը Գլենդելի կյանքում, հորդորելով հանրությանն ակտիվորեն մասնակցել այդ թվում ֆինանսապես աջակցել կենտրոնի կառուցմանը։ Գլենդելի քաղաքապետ Զարա Սինանյանն էլ հայտարարեց, որ աջակցում է նախագծին, քանզի այն հնարավորություն է հայ համայնքի համար ներկայացնելու իրենց մշակութային ժառանգությունը եւ ընդգծած կրթական կենտրոնի կարեւորությունը, հատկապես որ այն գտնվում է Գլենդելի հանրային քոլեջի հարևանությամբ։ Կախորդի նիստին ներկա են հանրության տարբեր ներկայացուցիչներ, ովքեր իրենց խոսքում ևս նշեցին կառույցի անհրաժեշտությունը աշխարի ամենահայաշատ քաղաքներից մեկում։ Ինչպես գիտենք, Լոս Անջելեսի դարբեր շրջաններու մեջ դարբեր համայնքներ ունին թանգարաններ, իսկ հայերը հայությունը չունի այդպիսի թանգարանը եւ մտածեցինք, թե ամենեն լավ հուշահամալիրը եւ հուշագոթողը, որ գրնանք ներկայացնել աբակա սերունդներում, թանգարանն է, ուր ցուցադրվի մեր պատմական բոլոր գոթողները եւ բոլոր ասկերուն ոչ միայն հայերուն կներկայացվի հայոց ցեղասպանության պատմականը։ Սա հրաշալի մի առիթ է մեր համայնքի եւ մեր ազգի համար, որտեւ մի տեղ կլինի, որ ոչ թե միայն հայ ազգը, այլ ամբողջ Ամերիկան կարող է մասնակցել եւ տեսնել հայոց պատմության եւ հայոց ցեղասպանության պատմությունը, եւ Հայդատի հանձնախումբը իհարկե առաջի օրվանից աջակցել է այս ծրագրին եւ մոտակարգ աշխատել է քաղաքապետարանի հետ, որպիսի այսօր կարողանանք այսպիսի բանաձևը մեջ բերել եւ քվեարկության տանել։ Նանե Ավակյան, Վարդան Իսմալյան։